Լսելով կողմերի դիրքորոշումները դատարանը արձանագրում է հետևյալը, ինչ վերաբերում է դատարության երկու կողմերի կողմից ներկայացված ապացույցների գնահատման առնչությամբ ներկայացված դիտարկումներին, ապա դատարանը, ինչպես իր նախորդ կայացված որոշումներում, որոնք ըստ էության գրեթե բոլորն էլ բողոքարկվել եւ մնացել են օրինական ուժի մեջ, վերջին որոշումը դատարանը կայացրել էր դեռևս մայիսի 15-ին, որի առնչությամբ պաշտպանության կողմը բողոք էր ներկայացրել Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարան։ 22 հունիսի 2026 թվականի որոշմամբ Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը որոշել է դատարանի կողմից կայացած որոշումը թողնել անփոփոխ։ Այդ, ինչպես նաև նախորդիվ կայացած որոշումներում դատարանը արձանագրել էր, որ ղեկավարվելով Վճռաբեկ դատարանի կողմից տրված համապատասխան դիտարկման հիման վրա հիմնավոր կասկածին առարկա չի կատարում, այդ շրջանակներում որևէ ապացույցի գնահատական իհարկե սույն միջնորդության քննության շրջանակներում ևս չի տրվելու, հաշվի առնելով այն հանգամանքը, որ խափան միջոցի քննության շրջանակներում անձի մեղավորության կամ անմեղության հարց չի լուծվում եւ դատարանը պարտավոր ավել ճիշտ իրավասու էլ չէ գնահատական տալ, թե հիմնական դատալսումների քննության այս փուլում, երբ դեռևս դրանք չեն ավարտվել, արդյոք հետազոտված ապացույցների շրջանակներում հաստատվել կամ հերքվել է մեղադրյալի մեղավորությունը կամ հաստատվել կամ հերքվել է անմեղությունը։ Հետևաբար այս հարցադրման առնչությամբ դատարանը կմնա իր նախորդ որոշումների տրամաբանության շրջանակներում եւ հիմնավոր կասկածի ավելի խորացված գնահատական տալուց զերծ կմնա։ Ինչ վերաբերում է դատական նիստերի տեղի չունենալուն, ինչպես նաև դրա շրջանակներում ցուցաբերված ազնվությանը, ապա եթե ազնվությունից ենք խոսում, հարգելի պաշտպանության կողմ, սույն դատական քննության շրջանակներում 4 դատական նիստ երևի տեղի չունեցել, որոնցից երկուսը պաշտպանության կողմի պատճառաբանությամբ, մեկը հանրային մեղադրողները չէին ներկայացրել, մեկն էլ դատանի հիմքով դատանը վատառողջ էր եւ որևէ պարտականություն չունի պատճառաբանելու, թե այս ավարտեմ կհասկանաք։ Դատանը պարտավոր չէ պատճառաբանելու, թե հատկապես ինչու էր դրսևորվել այդ վիճակը։ Հետևաբար, եթե խոսում ենք այդ ազնվությունից, ապա պետք է գնահատել եւ ունենալ այդ ազնվություն եւ գնահատել, որ նիստերը տեղի չեն ունեցել առավելապես պաշտպանության կողմի պատճառաբանությամբ։ Իսկ թե ինչքանով էր դա ողջամիտ, ինչքանով էր բացակայությունը ողջամիտ, թույլատրելի կամ անթույլատրելի, դատարանը որոշել է, որ ձեռնպահ կմնա եւ չէր շարունակում դրան առանձնահատուկ կարևորություն տալ։ Ինչ վերաբերում է արձանագրված մյուս դատարանը որոշակի արձանագրումներ կատարել է կողմերի կողմից ներկայացված ելույթներից, ՔԿՀ ուղղված փաստաբանական հարցման եւ դրա առնչությամբ պատասխանի բացակայության, ապա եթե չկա հարցման պատասխան, ըստ էության չեն կարող ենթադրել եւ որոշակի գնահատականներ տալ, թե առողջական վիճակի ինչպիսի փոփոխություններ են տեղի ունեցել։ Դատարանը վերստին հիշեցնում արձանագրում է, որ սույն դատական քննության շրջանակներում երկու անգամ նշանակվել է դատաբժշկական փորձաքննություններ եւ համապատասխան արդյունքներն արձանագրված են, համապատասխան դիտարկումները կատարված են, որոնք որևէ կերպ կասկածի տակ առնել օբյեկտիվ հիմքեր դատարանը շարունակում է բացակա համարել։ Սա դա առողջական վիճակին եւ ցուցաբերվող անտարբերությանը, ըստ էության երկու անգամ փորձաքննության նշանակումը չի կարող դատարանի կողմից մեղադրյալի առողջական վիճակին որևէ կերպ անտարբեր դրսևորում դիտարկվել ողջամիտ դիտորդի աչքերով։ Ինչ վերաբերում է պաշտպանի կողմից մատնանշված ինչ-որ ճնշումներին եւ այլն, կամ նախորդ դատական նիստերից մեկի ընթացքում դուք բարձրաձայնեցիք, դատարանը իհարկե կոնկրետ արձանագրումներ դրա առնչությամբ կատարեց եւ մատնանշեց, որ եթե ձեր մատնանշած հանգամանքների շրջանակներում որևէ կերպ կարող է կաշկանդվածություն ունենալ ձեր մասնագիտական գործունեությունը իրականացնելու կամ չիրականացնելու հետ կապված, ապա դա որևէ կերպ չի կարող պրոյեկտվել դատարանի վրա եւ անառարկելիորեն, այսպես ասած, արձանագրելու հիմքեր տալ, թե դատարանը եւս ինչ-որ ճնշումների կամ կաշկանդվածություն ունի խափան միջոցի, այդ թվում նաև փոփոխման առնչությամբ անպատասխան եզրահանգումներ կատարելու հարցում։ Եվ ի վերջո, ինչ վերաբերում է խափան միջոցի կիրառման հիմքերին, ապա դատարանն արձանագրում է, որ նախորդիվ խափան միջոցի կիրառված ամենախիստ խափան միջոցի ժամկետի երկարաձգման համատեքստում մշտապես առկա էր համարել, առավել ընդգծված առկա էր համարել խոչընդոտելու հիմքը, որը պայմանավորել էր դատակոչված անձանց հարցաքննությունը դեռևս դատաքննության շրջանակներում իրականացված չլինելու հանգամանքով, որպեսզի իրադրությունը սույն դատական նիստին արդեն վերացվեց, որովհետև հարցաքննվել են բոլոր 16 անձինք, որոնք դատակոչվել և պետք է հարցաքննվեին սույն դատական քննության շրջանակներում։ Այդ հանգամանքով պայմանավորված դատարանը արձանագրում է, որ ըստ էության որոշակիորեն էականորեն նվազել է մեղադրյալի կողմից վարույթի բնականոն ընթացքին խոչընդոտելու ռիսկը, որն արձանագրվել էր դատարանի կողմից, հետևաբար խոչընդոտելու ռիսկը այն հանգամանքների պայմաններում, որոնք արդեն իսկ արձանագրվեց, շարունակական կալանքի հիմքում չեն կարող դրվել։ Դատարանը արձանագրում է նաև, որ ըստ էության միշտ կայացած որոշումներում արձանագրվել էր հանցանքը կատարելը կանխելու հիմքը, որը ըստ էության շարունակում է ևս առկա համարվել, և խոչընդոտելու հիմքի էական արձանագրված ռիսկի էական նվազման և հանցանքը կատարելու հիմքի առկայության պայմաններում դատարանը գտնում է, որ կիրառված ամենախիստ խափան միջոցի շարունակականությունը այլևս անառարկելի անհրաժեշտություն չի ենթադրում։ Միևնույն ժամանակ դատարանը արձանագրում է, որ հանցանք կատարելը կանխելու հիմքը ըստ էության չի կարող բացառապես պայմանավորվել օրինական ուժի մեջ մտած մեղադրական դատավճռով կամ այս կամ այն կերպ դիտարկվել, թե արդյոք որևէ այլ քրեական գործով հիմնավոր կասկածից վեր ապացուցողական չափանիշով որոշակի գնահատականներ կան, թե ոչ, ընդ որում դատարանի նման մոտեցումը համահունչ է վճռաբեկ դատարանի կողմից բազմիցս արտահայտված իրավական դիրքորոշումներին։ Հաշվի առնելով դատարանի կողմից կատարված արձանագրումները, դատարանը արձանագրում է, որ մեղադրյալի նկատմամբ կիրառված խափանամիջոց կալանքը ենթակա է փոփոխման, դատարանը որոշում է մեղադրյալ Վարդան Ղուկասյանի նկատմամբ որպես այլընտրանքային խափանամիջոցներ ժամացուցված կիրառել տնային կալանքը 3 ամիս ժամկետում, որի շրջանակներում վերջինիս սարքել էր ունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություններ, օգտվել հաղորդակցության այլ ձևերից, այդ թվում փոստային առաքանոց, շփում ունենալ այլ անձանց հետ, բնակության վայրում հյուրընկալել այլ անձանց, բացառությամբ պաշտպանների, ինչպես նաև այդ բնակարանում մշտապես գտնվող անձանց, ընդ որում նման սահմանափակումները չեն տարածվում շտապ բժշկական օգնություն, իրավապահ մարմիններ, արտակարգ իրավիճակներում փրկարար ծառայություն, ինչպես նաև վերահսկողություն իրականացնող մարմնի հետ կապ հաստատելու, ինչպես նաև պաշտպանների հետ կապ հաստատելու դեպքերի։ Դատարանը արձանագրում է, որ մեղադրյալը խափանմիջոցը պետք է կրի իր հաշվառման բնակության վայրում, Շիրակի մարզի Գյումրի քաղաքի Մայակովսկի փողոցի 39-րդ տանը։ Միևնույն ժամանակ դատարանը արձանագրում է, որ համակցված պետք է կիրառել հաշվի առնելով այդ թվում դատարանի արձանագրումներին զուգահեռ հաշվի առնելով վերագրվող ենթադրյալ հանցավոր արարքների բնույթը, ծանրության աստիճանը, այդ հանգամանքների շրջանակներում դատարանը գտնում է, որ համակցված պետք է կիրառել նաև Համակցված պետք է կիրառել նաև գրավը 15 միլիոն դրամի չափով, որը ենթակա է վճարման համապատասխան օրենսդրական կարգավորումների շրջանակներում, ինչպես նաև դատարանի տրամադրության որպես վարույթ իրականացնող մարմին դատարանի տրամադրության տակ պահպանել մեղադրյալին, այդ հանգամանքի հաշվառմամբ դատարանը անհրաժեշտ է համարում որպես համակցված խափանմիջոց կիրառել նաև բացակայելու արգելք։ Սա կիրառված խափանմիջոցների շրջանակներում յուրաքանչյուր արձանագրման, ինչպես նաև բոլոր հանգամանքների առնչությամբ դատարանի առավել մանրամասն դիտարկումները տեղ կգտնեն որոշման թղթային տարբերակում։